Որ օրերն են լինելու ոչ աշխատանքային 2026-ին։ Տոների և հիշատակի օրերի մասին օրենքի համաձայն աշխատանքային չեն լինի 12 օր, որոնցից երեքը շաբաթ կամ կիրակի են։ Տարին սկսում ենք շռայլ հանգստով, Ամանորը նշելու համար հունվարի 1-ն ու 2-ը հինգշաբթի և ուրբաթ են։ Նրանց հաջորդող հունվարի 3-ն ու 4-ը շաբաթ և կիրակի։ Ստացվում է չորս իրար հաջորդող օր չենք աշխատելու։ Հունվարի 6-ին նշում ենք Սուրբ Ծնունդը, երեքշաբթի է, հունվարի 28-ին բանակի օրը, մարտի 8-ն այս անգամ կիրակի է, իսկ ահա ապրիլի 24-ը ուրբաթ։ Մայիսին աշխատանքային չեն լինի մայիսի 1-ը, մայիսի 9-ը շաբաթ օրը և 28-ը։ Ամռան միակ ոչ աշխատանքային օրը հուլիսի 5-ը պետք է լիներ Սահմանադրության օրը, բայց այն այս անգամ կիրակի է, բայց սեպտեմբերի 21-ն այս տարի կնշենք երկուշաբթի։ Դե իսկ ձմռանն աշխատելու ենք մինչև դեկտեմբերի 30-ը ներառյալ, ուստի միակ ոչ աշխատանքային օրը դեկտեմբերի 31-ն է։ Պահպանեք հոլովակն ու արդեն սկսեք պլանավորել արձակուրդները։